Պավել Զարուբինը Ռասիա 1 հեռուստալիքի Մոսկվա Կրեմլ Պուտին հաղորդման եթերում խոսել է համավարակի պայմաններում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպման մասին։ Այս հանդիպումից առաջ Նիկոլ Փաշինյանն ինքնամեկուսացման մեջ էր։ Հանդիպումից առաջ Կրեմլի գրասենյակ սեղան է բերվում, որը դնում են Փաշինյանի աթոռի կողքին, սակայն բանակցություններից առաջ որոշում են այն մի կողմ տեղափոխել, որպեսզի կադրում միայն ղեկավարների աթոռները եւ սեղանը մնա մեջտեղում։ 3 ամսվա ընթացքում Փաշինյանն արդեն երկրորդ անգամ է Մոսկվայում, նշել է Զարուբինը։ Նա նաև նշել է, որ հանդիպման ընթացքում Փաշինյանը սեղանին մի կտոր թուղթ դրեց, որից դժվար էր հասկանալ, թե ինչ թուղթ էր դա, բայց շուտով ամեն ինչ իր տեղն ընկավ։ Փաշինյանը գրել էր հարցերի պլանը, որոնք առավել կարևոր են իր համար, որպեսզի այդ թեմաները հնչեցվեն տեսախցիկների առջև։ Երբ լրագրողներին խնդրեցին դուրս գալ կաբինետից, հենց սեղանը հետ բերվեց, օգնականները Փաշինյանին տվեցին թղթապանակով իր պորտֆելը, որտեղից Հայաստանի վարչապետը հանեց կարմիր թղթապանակ։ Բանակցություններն ընթանում էին աշխատանքային ճաշի ձևաչափով, ահա թե ինչ է Կրեմլի խոհանոցն առաջարկում օտարերկրահյուրերին. Կամչատկայի ծովախեցգետինով աղցան, լանգուստինով կոկոսի ապուր, սառցե ձուկ բարձի վրա, ռուսական գինի։ Հանրապետականը չի մասնակցել Գագիկ Ծառուկյանի որդու հարսանիքին։ Այս մասին Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց Հայելի ակումբի ղեկավար Անժելա Թովմասյանը։ Նա ասաց, որ Ռոբերտ Քոչարյանը հրաժարվել է մասնակցել, Սերժ Սարգսյանը չի մասնակցել, Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը ևս, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը ևս չի մասնակցել։ Թեմայի վերաբերյալ Արմեն Աշոտյանն ասաց, որ պետք է թողնել թեման։ Մենք երկրում նոր բարոյական վարքականոնի կարիք ունենք, բոլորս բոլոր մակարդակներում։ Օրինակ ինձ նյարդայնացնում եւ ցավ է պատճառում Երևանի փողոցներում ցկցկացող ցանկացած մեքենա, երբ երաժշտությունը շատ բարձր է։ Մենք վարքականոնի կարիք ունենք, նույնիսկ մեր հավաքների ժամանակ, դիցուկ մեկի ծննդի ժամանակ։ Հասկանալի է, որ կյանքը շարունակվում է, բայց ցավը պետք է միահյուսել մեր կենցաղին։ Չենք կարող ասել, որ այդ ցավը չկա, ասել է Արմեն Աշոտյանը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի քրեագիտական վարչությունում ավարտվել է Սիրիայի Արաբական Հանրապետության քաղաքացիներ Մուհրաբ Մուհամմադ Ալ-Շխերի եւ Յուսեֆ Ալաբեթ Ալ-Հաջիի կողմից Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմին որպես վարձկան ահաբեկիչներ մասնակցելու փաստերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից newsarmenia հայտնում են, որ քրեական գործով իրականացված բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ նախաքննության ընթացքում պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում ձեռք բերված և գնահատված ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ վերոնշյալ անձիկ նյութական հատուցում ստանալու դիմաց կազմակերպված խմբի կազմում մասնակցել են Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից սանձազերծված պատերազմին։ Քրեական գործի նախաքննությունն ավարտվել է և գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքննության նպատակով հսկողություն իրականացնող դատախազին, մեղադրական եզրակացությունը հաստատ և քրեական գործը դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկանում ենք, որ վերսկսվել են ապրիլի 9-ից Հրազդան քաղաքում կորած քաղաքացու որոնողական աշխատանքները, որոնք շարունակվել էին մինչև ապրիլի 11-ը։ Ժամը 23:11-ին մթության եւ եղանակային պայմաններից ելնելով որոնողական աշխատանքները դադարեցվել էին։ Այդ նպատակով դեպքի վայր են մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական ծառայության, մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը եւ հատուկ ջրափրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Ժամը 17:04-ին փրկարարները հայտնաբերել են կորած քաղաքացու դին։ Հիշեցնենք, որ ապրիլի 9-ին ժամը 19:29-ին Կոտայքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Հրազդան քաղաքում քաղաքացի ՑՆ-ն ծնված 1965 թվականին փորձում է ինքնասպան լինել նետվելով աղբյուրակ ջրամբարը։ Փրկարարներն աղբյուրակ ջրամբարի ափամերձ հատվածում հայտնաբերել էին քաղաքացու անձնական իրերը։ Որոնողական աշխատանքներին մասնակցել են 7 փրկարար և 20 ոստիկանության աշխատակից։
Ադրբեջանը դեռևս պաշտոնական պատասխան չի ստացել այն հարցին, թե որտեղից Հայաստանին Իսկանդեր Մ հրթիռներ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևը։ Որտեղից Հայաստանին այդ հրթիռները։ Նրանք դա չպետք է ունենային։ Մենք պատասխան ենք ուզում ստանալ այդ հարցին, թե այդ մահացու զենքը ինչպես է հայտնվել Հայաստանի ձեռքում։ Մենք դեռևս չենք ստացել այդ հարցի պատասխանը, բայց կստանանք, ասել է Ադրբեջանի նախագահը ռազմական ավարի պուրակի բացման արարողության ժամանակ, որտեղ ցուցադրվել են նաև Շուշիում հայտնաբերված գրակված Իսկանդեր Մ-ի մնացորդները։ Անցած շաբաթ ողջ երկիրը քննարկում էր Բաքվից ժամանած ինքնաթիռի պատմությունը, երբ վերջին պահին պարզվեց, որ Մուրադովի ինքնաթիռով գերիներ չեն գալիս։ Իսկ հաջորդ օրը հրապարակի լրագրողին Ռուստամ Մուրադովն ասաց, որ չէին էլ գալու, դա մեր իշխանությունների պրովոկացիան էր։ Սակայն գերիներին բերելու լուրը պաշտոնապես հաստատել էին վարչապետի խոսնակ Մանե Գևորգյանը և Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավարը։ Հրապարակը նոր մանրամասներ է իմացել այս պատմության հետ կապված։ Պարզվում է, չորեքշաբթի օրը տարածված սուտ լուրի սկզբնաղբյուրը հենց վարչապետ Փաշինյանն է եղել։ Հետպատերազմական ամիսներին Մուրադովն ամեն անգամ այդ կատարելով Բաքու անպայման իր հետ գերիներ է բերել, թեկուզ և փոքրաթիվ, բայց գոնե 1-2 մարդ անպայման եկել է նրա ինքնաթիռով։ Իսկ անցյալ շաբաթ, երբ Մուրադովը հերթական թռիչքն է իրականացրել Բաքու, Էրեբունի օդանավակայանի աշխատակիցները վարչապետի գրասենյակին անմիջապես տեղյակ են պահել, որ Մուրադովի ինքնաթիռը պլանավորված թռիչք է կատարում դեպի Բաքու։ Հրապարակի տեղեկություններով իշխանությունը որևէ օպերատիվ կապ չունի Ռուստամ Մուրադովի հետ, և տեղեկությունները ստանում են նման փնթի պատահական աղբյուրներից։ Ասում են, վարչապետը Մուրադովի թռիչքի մասին ինֆորմացիան սկզբում ճշտել է Արցախի նախագահից, դրան պատասխան ստանալուն պես իր մոտ է կանչել Տիգրան Ավինյանին և Հայկ Սարգսյանին։ Ենթադրել են, որ այս անգամ էլ Մուրադովը դատարկաձեռն չի վերադառնա Բաքվից, ուստի Փաշինյանը թիմակիցներին հանձնարարել է տարածել այդ տեղեկությունը։ Մուրադովի Բաքու կատարած այցի իրական պատճառը սահմանին հաճախակի դարձած սադրանքներն են եղել, մասնավորապես Սարուշեն գյուղի մոտակայքում գրակոցների ժամանակ գյուղացիները ստիպված դիմել են ռուս խաղաղապահներին։ Իսկ ռուս խաղաղապահները գերիների վերադարձի որևէ առաքելություն կամ գործառույթ են, մինչև այս գերիներին վերադարձնելը եղել է բարի կամքի դրսևորում, այլ ոչ թե պարտականություն։ Եվ այս ինֆորմացիայի ֆոնին պարզ է դառնում ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանի բացատրությունը, թե ինֆորմացիա չեն ունեցել, այլ հույս են ունեցել, որ գերիներ կգան։ Պարզվում է, այդ հույսը հենց վարչապետն է ունեցել, և թիմն էլ կարծել է, թե նրա տեղեկությունները հավաստի են։ Այս ապատեղեկատվությունը նել խիստ վրթովեցրել է Մուրադովին, դա էր պատճառը, որ նա պատասխանեց հրապարակի հարցին և կեղծ պրովոկացիա անվանեց գերիների վերադարձի մասին լուրը։